Չարան, ուրեմն ես ասեմ մի րոպե, ժողովուրդը այս քանի օր արդեն ինձանից պահանջում են, որ մեր համայնքի խոշորացման հետ ոչ մեկի հաշվի չեն առնում, նաև ես ինքսեմ բանավոր դիմել եմ Գնել Սանոսյանին, որ հիմա տարածքային նախարարն է արդեն, ու բացարձակ ոչ մի ռեակցիա չեն տվել, հաշվի չեն առնում ընդհանրապես ժողովրդի կարծիք, նաև այն վիճակում, որ մեր 18 գյուղը սահմանապահ ժողովուրդ է, պաշտպանում են սահմանները, ոչ թե պաշտպանում են, նաև ապրում են սահմանի վրա, ու կարծիք չհարցնել, ընդհանրապես հաշվի չառնել, դա եւ շատ անբարոյական է, եւ շատ անհարգալից վերաբերմունք կա, որը որ ժողովրդի մեծ դժգոհությունն է առաջացնում, այդ դժգոհության ալիքը արդեն հասել է նրա, որը որ էսի ցանկալի չէր ոչ մեկից, բայց արդեն ստիպված մարդիկ դուրս են եկել, ճանապարհ են փակել, նաև ես հորդորել եմ, որ այս միջոցներով չգնան, մենք դիմենք կառավարությանը, բայց ժողովուրդը արդեն հասկանում է, որ իզուր է, նաև ես եմ հասկանում, որ իզուր է, ես շատ լավ պատկերացնում եմ, մեզ հաճելի չի, գործից կտրվեն, մարդիկ գան ճանապարհի վրա կանգնեն, բայց ստիպված, սահմանի վրա ապրող մարդը, եթե ստիպված լինի իրան գործը թողի, գա ճամփա փակի, որ իրան հաշվեն նոր որպես մարդ, դա շատ վատ վերաբերմունք է մեր իշխանությունների կողմից մեր ժողովրդի հանդեպ, ես պահանջում եմ, առաջարկում եմ մեր տարածքային նախարարը, նախարարությունից արձագանքեն այս հարցին, որովհետև մեր խոշորացված համայնքը, 18 համայնքը, նաև մեծ մասը արդեն մի անգամ դառը ճակատագիր ունեցել են, արտագաղթել են Ադրբեջանից, պատերազմի մեջ են Ադրբեջանի հետ, մեր երեխեքը դուրս են գալ տն մեն, ասում են թուրքերը կրակեցին, ամեն վարկեն, այս մեր գլխավերևը կանգնած են բոլոր թուրքերը, այսքանից հետո անտեսումա իշխանությունների կողմից, դա շատ վատ է, ես ինքս դա շատ վատ եմ գնահատում, ու այսօր մենք պահանջում ենք թող գան, մի հատ հանդիպեն, քննարկենք, մենք չենք ուզում ոչ մի ցենզուրայից դուրս բան չկա, ոչ մի ավելորդ խոսք ոչ մեկի մասին, նաև մենք ընդհանուր ես իմ ինչ հարցեր չենք պահանջում, ընդամենը պահանջումա մեր բնակավայրերին ուշադրություն դարձնեն, ժողովրդի կարծիքը հաշվի առնեն, գան այս համայնքին մի հատ էլ հատուկ ուշադրություն ապեք, մարդիկ լքում են տարածքները, ես զորով եմ մարդկանց համոզում, պա Սանոսյանը ինձ անձամբ ասել է, ձեր համայնքը ցրելու եմ, դու էլ դատվելու ես, այն մարդը ինձ պարզ ասել է, այսինքն սա գալիս է քաղաքական Հայաստանի, ջան ձեզ նաև երեք հրավիրել էին ոստիկանություն, այս մասով ինչ կասեք, եւ ինչ որ կալանավորման մասին են խոսել, սա արդյոք կապված է սրա հետ, չէ, դա կենտրոնում է կախված, մեր ոստիկանության տղաները մեր բաժնի շատ լավ, շատ մարդկային են, իրանք վերաբերմունքը ճիշտ է առաջարկել, որ չփակեն, ես էլ եմ նաև ժողովրդին ասում, մեզ ցանկալի չէ այս ձևով, բայց ստիպված են, մարդիկ որ եկել են, ես ժողովրդի կողմից ընտրված ղեկավար եմ, ես պատրաստ եմ կանեմ իմ ժողովրդի խնդիրների կողքին, ոնց որ միշտ եմ կանել, թե պատերազմի օրերին առաջի օրվանից վայենի ֆորմա հակել ենք, քարվաճառում ենք եղել, մեր սահմաններին ենք կանաց եղել, ու ամեն օրվա պրոբլեմին ես պատրաստ եմ կանեմ ժողովրդի կողքը, հիմա մեզ պետք է տարածքային նախարարը անձամբ, որտեղ էս հենց իրան պրոյեկտն է, անձամբ իրան տեսակետն է, որ էսի համայնքը ցրելու է, նաև համայնքի ղեկավարին դատելու, մինչի թող դատը, ես ասեմ, դա քաղաքական Հայաստանի հետ է կապված, ով իրանց հետ չի, ասինքն իրանց դուշման են նայում, բայց այս դեպքում ես կուզեմ մի րոպե կներեք, ես ասեմ, եթե Հայաստանում խնդիրը ես եմ, որ ինձ դատեն սա հարցերը լուծում, ես գնամ կամավոր նստեմ, թող Հայաստանը լավ լինի, լուծվի, իշխանությունները այս կեր փորձում են ձեզանից վրեժ լուծել, քանի որ խորհրդանական ընտրություններին աշխատել եք Ռոբերտ Քոչարյանի համար, միանշանակ, միանշանակ, նաև ինձ կոնկրետ ասել են, որ քեզ դատելու ենք, բայց դա իմ համար խնդիր չի, իմ համար ավելի շատ խնդիրը 8000 բնակիչ ունեցող համայնքին, ոնց կարան ուղակի նստեն շախմատ, էսի վեկալում են շպրտում են քնդը, ասենք 8000 մարդի ոնց են շպրտում ընդ, շպրտում ստե ժամանակ է տվել, եթե չբացվի ճանապարհը, իրենք հեռացնելու են, ինչ են պատրաստում անել գյուղացիներ, շատ վատ կդիտվի մեր կողմից, որովհետև եթե ժողովրդը պահանջ ունի, կառավարություն չի ուզում արձագանքի դրան, ուժ են ուզում կիրառեն, դա կառավարության կողմից մեր ոստիկանության տղեկին չեմ ուզում մեղադրեմ, հանձնարարություն եմ ես դա նայում, ուրեմն կառավարության կողմից ուղիղ ճնշումա ժողովրդին, այն ժողովրդին, ովքեր որ սահմանի վրա են ապրում, ամեն ընդդեմից կրակում են գյուղն հասնում է կուտ գյուղի տներին, այդ մարդը դժգոհություն չեն ուզում լսեն, դա շատ վատ է, ես պահանջում եմ տարածքային նախարարի ներկայությունը ստեղ։
Centrul Pancho. Bolor cel Pancho. Uremen, uremen de sanznararutyun chi, orenki sahmanerum, orenki sahmanerum voghchami jamke dataramadrvel. Ail anzants azat tegasharjman iravunk'a votnaharvuma. Այլապես ես ոստիկանության ուժերով կպասվի ճանապարհը։ Ես ես ուշացրեցի, եթե դուք ինչ-որ խնդիր ունեք միջև այսօր, ոչ մի գրավոր ներկայացում, ասում եք բանավոր, գրավոր ներկայացրեք, ինչ-որ հարց ունեք, գրավոր ներկայացրեք, դուք ձեզի գրավոր պատասխանը։ Ես մի բան ասեմ, մի րոպե, ժողով, ուրեմն ժամանակը սպառվել ճանապարհը։ Մի րոպե, մի բան եմ ասեմ նոր, մի բան եմ ուզում ասեմ, իսկի կառավարությունը ողջամիտ ժամկետում չի ուզում մեր հետ դուրս գա կապի։ Ասի օրինակ, իրանք առաջարկան, ասեն մենք պատրաստ ենք քննարկումների, ժողովրդին էլ խնդրենք, ասեն ժողովուրդ ջան, ճանապարհը բացում եք, մենք գնում ենք օրինական ճանապարհով քննարկումների, ոչ մեկի հաճելի չէ այս վիճակը, խնդրեմ։ Բանավոր եք ասել, գրավոր չեք ներկայացրել, հիմա ժողովուրդը ճանապարհը կբացի, պարոն Ավետյան, դուք կգնաք գրավոր գրեք, որ ճանապարհը փակելու ենք, մենք դրանից հետո մենք նորից կհավաքվենք։ Եթե ամսի 24-ին ես հարցը արտահերթ մտնում եմ, մի րոպե, ոչ։ Ես ասեմ, ես գիտեմ, կոնկրետ իրանք նպատակ են դրել, էդի։ Ես գիտեմ, բանավոր ասելին ինչ ձև են արձագանքել, գրավորին ինչ ձև են արձագանքել։ Ավետյան, եթե պարոն Սանոսյանը նման հայտարարություն է տվել, այլևս ինչ է կարծում, իրավունք ունեն կամ խելամիտ է գրավոր դիմում ներկայացնել, եթե արդեն որոշ։ Ոչ մի դրական, նույնիսկ արհամարում են, զանգերին չեն պատասխանում։ Այսօր իրիկուն չէ, հիմա մեր ձայնը տեղը հասել, մնում է արձագանքել։